Ժուկով ժամանակով Հայաստանում ապրում էր մի միջին վիճակագրական մարդ։ Այս մարդու մոտ ամեն ինչ շատ լավ էր. միջին վիճակագրական հետաքրքրություններ, միջինացված եկամուտ, սեր, ընտանիք, բայց կար մի խնդիր, որը ոչ մի կերպ չէր հաղթահարվում։ Խնդիրը հոգեբանական էր։ Մարդն ամեն անգամ իրեն խորապես դժբախտ էր զգում, երբ ստիպված էր լինում ընտրություն կատարել։ Ընդ որում, պատճառն այն չէր, որ ինքն անհամարձակ էր կամ վախենում էր չեկած ապագայից, թեև դա էլ կար, այլ իրական պատճառն այն էր, որ կյանքի ամենակարևոր ընտրություններն ըստ էության ինքը չէր կատարել և սովոր չէր ընտրության համար պատասխանատվություն ստանձնելուն։ Ես չեմ ընտրել։ Նույնիսկ չեմ իմացել այդ ինչ առարկա է, ինչ մասնագիտություն ընդհանրապես։ Մանկության տարիներին ծնողներն էին որոշել, թե մեր հերոսը դպրոցում որ առարկաները պետք է ավելի լավ սովորի։ Նույնքերպ ծնողներն էին որոշել, թե լրացուցիչ ինչ խմբակներ պետք է հաճախի։ Ընդ որում որոշել են շատ հայավարի, ջութակը տղային պետք չէ սկզբունքով։ Սեփական կյանքի կարևոր որոշումները ինքնուրույն չկայացրած ծնողներն սկզբունքորեն ու հետևողականորեն կայացնում են իրենց զավակի կյանքը կանխորոշող բոլոր որոշումները, դասերից սկսած մինչև ընկերներ, ում հետ կարելի կամ ավելի ճիշտ նպատակահար մարը շփվել, ում հետ ոչ։ Տղային վերապահված էին միայն ընտրության այնպիսի հնարավորություններ, ինչպիսին օրինակ ձմերուկի ընտրություններ, և ընտրություն կատարելու ողջ կիրքն ու հմտությունը դրսևորվում էին ձմերուկ գնելու հարցում։ Տարիների հետ շատ բան փոխվեց, բայց չփոխվեց ընտրության իրավունքը։ Բու, մասնագիտություն, կին, նույնիսկ աշխատանք, որն է նպատակահար մար, ինչը փող կբերի, ով է լավ աղջիկ, ինչով կարելի է զբաղվել, սրանք հարցեր էին, որոնք տոտալ վերահսկողության տակ էին։ Իհարկե, առաջին հայացքից ընտրության որոշակի տարեր կային, բայց իրականում մեր միջին վիճակագրական հերոսը ոչ թե ընտրություն էր կատարում, այլ քվեարկություն։ Ընտրությունն ու քվեարկությունը տարբեր հարցեր են։ Խորհրդային միությունում էլ կար քվեարկություն, որի անունը ընտրություն էր։ Մենք իսկ քվեարկում է հպատակը, ընտրում է քաղաքացին։ Ամեն անգամ, երբ մեր հերոսը արդեն հասուն մարդ կանգնում էր ընտրության առջև, նրան սկսում էին տանջել դեպրեսիվ ջղաձգումները և մեծ հաշվով իրեն սկսում էր դժբախտ զգալ։ Փոխարեն նա արդեն իր զավակի համար միանգամից որոշումներ էր կայացնում, չէր համակերպվում, երբ զավակը փորձում էր ընդդիմանալ, որովհետև ընտրությունը պետք է լիներ խելոք ու հանգիստ։ Շատ ակտիվ են ընտրողները ու խելոք խելացի ընտրությունը։ Հանգիստ, շատ հանգիստ։ Ընտրական այս դեպրեսիան պատմական ավանդույթ ևս ուներ։ Ժողովուրդը, որ ամեն կերպ փորձում էր ազգ դառնալ և որի արժանի զավակն էր մեր հերոսը, ընտրության հնարավորություն երբեք չէր ունեցել, ոչ քաղաքական, ոչ տնտեսական, ոչ նույնիսկ մշակութային։ Որպես կարճատև միջազգային սուբյեկտ, միակ ընտրությունը եղել էր չափազանց վիճելի, հետագա 7 տասնամյակում դա էլ չէր եղել։ Նույնը շարունակվել էր նաև անկախացումից հետո։ Եղել էր մի հիմնական քվեարկություն, որով հաստատվել էր երկրի ղեկավարը, ապա եղել էին մի շարք ընտրություններ, որոնց արդյունքները իշխանություններից բացի ոչ ոք չէր ընդունում։ Я должен быть предельно трезв, чтобы в графу поставить крест. Пойдет голосование. Եվ ահա մեր միջին վիճակագրական հերոսը եկել կանգնել էր մի իրավիճակի առջև, թե պետք է արդյոք կատարել ընտրություն, թե շարունակել բավարարվել քվեարկությունների մասնակցելով։ Ընտրության հնարավորությունը մեծ չէր, բայց նույն դեպրեսիան էր, իսկ զուտ քվեարկությանը մասնակցելը թվում էր չափազանց գայթակղիչ։ Գևոր Կեմինտերյան, Սուրան Կյուն։